Հիմա էլ գրել է բարեվարքության ստուգումներ։ Ինչ ես անելու։ Հոգևորականներին տանելու ես բժիշկի, որ ստուգես իրանց բարևը։ Ինչ ես անելու։ Միկրոֆոն ես դնելու։ Ինչ պետք է անես։ Ասենք ձեր գիրքը կարդալուց, Նիկոլ Փաշինյան, ես հասկացա, որ դուք բավականին շատ պիղծ մտքեր ունեք։ Այդ գիրքը չի կարա քրիստոնյա հավատացյալը գրեր։ Ես կարդացել եմ ձեր գիրքը, հասկանում եք, այդ ձեր մտքերն էին այնտեղ, տարբեր տեսակի պոռնոգրաֆիա կար այդ գրքի մեջ։ Ասենք հիմա դուք եկել եք, դուք չունեք իրավունք խոսեք բարոյականությունից, հասկանում եք։ Ես ինքս էլ մեղավոր մարդ եմ։ Դրա համար գնացի, սկսեցի ինքս ինձանից, գնացի եկեղեցի, ապաշխարեցի եւ ամեն օր եմ ապաշխարում, որտեղ ես մեղավոր մարդ եմ, ես դա ընդունել եմ։ Բայց դուք ով եք, որ հիմա նման որոշումներ եք կայալ։ Ես գիտեմ, որ դուք սա անում եք ուղղակի տենց ինչ որ որոշ մարդկանց ներվայնացնելու համար, բայց այն որ ձեզանից սկսեք։ Մեկ էլ այն մարդիկ, ովքեր համաձայն են իրա հետ, դուք էլ ձեզանից սկսեք։ Մի հատ գնացեք պատարագի, հա։